Ce vorbesc pe lume, i-am zahicle. Am chef să o vasume, i-si o hoske. U când șore, șoiu mei, conur farsera im se. Ici vor liner fatume, i-inci manai. Inci manai vor aitoră. Մնալու է հուշերիս մեջ, դու ինձ համար դարձար օտար, օտար աղջիկ մի գեղանի, և հիմա էլ քեզ հիշելով ես մենակ ման եմ գալի։ Բանաստեղծությունը Ռաֆայել Իրանոսյանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այս հրաշալի բանաստեղծական տողերով ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր որ այս պահին դիտում են երեկոն Շանթում շոու ծրագիրը։ Բարի երեկո հայեր ջան, բարի երեկո հայություն, բարի երեկո Հայաստան ու ոչ միայն Հայաստանում ապրող մեր հեռուստադիտող բոլորն, ովքեր այս պահին դիտում են, ողջուններս ձեզ, մաղթանքներս ձեզ, դուք չմրսեք ձմռան ցրտում, բոլորը ձեզ, բոլորը ձեզ։ Տեսնում եք ինչ լավ բաներով եմ ամեն անգամ, օրինակ որ ամեն անգամ որ դուք նայում եք հաղորդումը, ոնց ասում եք ապրիլ Ռաֆոնեսի ինչ լավ բաներ ասում, թե ուղղակի առաջ եք տալի, մենակ ձեր երեկերն եք լսում։ Ես նայում եմ, դուք նայում եք։ Նայում ես օրինակ, բայց չի եղել, մի օր գալիս Ռաֆ, օրինակ այն պահ էս տարը սխալ էր, ասես էս պետք կլինի։ Դեր մեջ ես ամեն քո երկրից հետո գալիս եմ, իրար հետ առանձին հնչյունների վրա աշխատում ենք։ Դե ես այդքան պրոֆեսիոնալ չեմ։ Դու գիտես մենք պրոֆեսիոնալ դեզ մեռնում ենք պրոֆեսիոնալ։ Հա, այսինքն անմիջական տրամադրությամբ մենք սկսում ենք երեկոն Շանթում շոու ծրագիրը, տաղավարում մի փոքր շոկ է, բայց ես վստահ եմ, որ դուք ձեր բնակարաններում նստած բանը այդ հովացուցիչները միացրած, օթորակիչները միացրած վայելում եք երեկոն Շանթում շոու ծրագիրը, մրգեր այսպես դրված, կլուբնիկան, ծիրանը, ձմերուկը, եմիշը, սեզոննա, հայկական մրգերի սեզոնը, ծիրանը, կլուբնիկը, եմիշը, ելակը, այն շուտահաս կպճովի դեղց են, որ սենց սարը սենց պոկում ես, որ սենց կծում ես, եթե ես լինդը տեմ միկիշ պրոբլեմ ունեց, սարից միատ սզույա տալի, միատ սենց ես անում, հետո դրա հետ մեկ տեղ սենց մի կթալ մարոժնի, վեկալ մեզ մեզ տեղը սարցնում, ասենց միատը սեղմ ես, բայց չես կարում, որև հետև համովա, հայկական մրգերը համովա, տղեք աշխարի տարբեր երկրներում եղել եմ, մեր հայկական մրգերը համովա, մեր ծիրանը, Արարատյան դաշտավայրի ծիրանը համովա ու օգտակար, գիտեք չէ, որ ծիրանը շատ օգտակար է, սրտին լավ է, գիտեք ինչ է սրտին լավ, համ էլ իրա վատ կոմեր ունի, որովհետև գնում ես ծիրան առնելու 5000 դրամ կիլոն, հետ միանգամից 3 ստենդի փողած, ինչև է, խոսքը գրում է արդեն մրգերից, ես ուզում եմ մի բան ասեմ մրգերի հետ կապված, տեսեք, աշխարում ամենաթանկ միրգը գիտեք որ միրգն է, ասեմ, ամենաթանկ մրգերից մեկը Բրիտանիայում աճեցրած անանասն է, խնդրում եմ նկարը, այս անանասը արժե 10,000 ֆունտ ստերլինգ, իսկ գիտեք ինչու, որովհետև աճեցվում է ձիու արտաթորանքով։ Հիմա կասեք, վայ, բան, այդ ինչ է եղք, այդ ինչ ես ասում, ոնց թե բան, բայց ասում ենք եղք, բայց հիմա այս անանասը այդ արտաթորանքով արժե 10,000 ֆունտ ստերլինգ։ Հիմա վստահ եմ շատերը այս պայը մտածում են, ասում են ախպեր, կարելի է այս անանասից Հայաստանում աճեցնել, ասենք էշի արտաթորանքով, ախպերով աջոգելու ցավները տանեմ, տանելու ենք, ծախենք, բան ոչ են բռնել, հոտկաշեն, բանի ուխտիա, ձիուա, թե էշիա, կարևորը բիզնեսը աճում է, էլի։ Վստահ եմ շատ շատերը այդպես մտածեցին կամ այդպես բանացին, դե գաղափար եմ տալի, եթե կաշխատեք ու եթե այդ ամեն ինչը կաշխատի, կարող ենք ասենք 50-50 կիսվել, խնդրում եմ չկարողանացնեք հանգած, ինչև է, շարժվենք առաջ, հաջորդ շատ թանկ միրգը աշխարհում դա կարկուտով աճեցրած ծիրանն է, բացատրեմ, ինչի, որովհետև երբ որ գնում ես շուկա, ու տեսնում ես ծիրանի գինը արժե նոր ասել, այդպես 5000 դրամ, ախպեր խիա տանք, որովհետև կարգուտը մայիսին է գավ, սաղ ավիրեց, ես մի դաշտն մնաց է հազիվ, ես մի քանի հատը կարողացել ենք բրգենք, դրա համար կիլոն դրել ենք 10,000 դոլար, տարին մի կիլո ենք ծախվիլ, մենք մեր վարկերը կարող ենք փագել, դրա համար էլ կիլոն 10,000 դոլար է, իհարկե հումոր, այտենց գներ չկա, մի քիչ ավելի էժան է, 7,500 դրամ,
Atenți, vă, iată, țiană tanca, carcută țețela, de carcută mișteța, sterna țețum. Vreau să mes, în cea bană în atenți ejane, te-l rotera ca în ce Ecuadorii țec beri un bană, scăm încă în pata schană, ah, per bătesele să Ecuadorul mior carcută. Bolor harțării pata schanere, mer, vacearonere, unen. Բայց մեր հայ գինեկոլոգները պնդում են, որ աշխարհի ամենաթանկ ու վերացող միրգը դա կարմիր խնձորն է։ Առագս երևի հասկացաք, ինչ կցուցաներ, ինչև է շատ չմտնենք մարդկանց անձնական կյանք, իսկ մրգերի ամենամբողջական սառը թարմ վայելելու միակ տարբերակը, դա բնականաբար ես անում եմ այդպես, երբ որ մտնում եմ սուպերմարկետ և չեմ վերցնում մեծ արկղ և այդպես վերցնում ծիրան, գիլաս, ելակ, խառը, ընդամենը վերցնում եմ ատմարծինայի կողմից պատրաստված այս հիասքանչ համով պաղպաղակները։ Քանի րոպեով տեղափոխվենք մանուկների դաշտ և տեսնենք, թե այսօր ինչ կպատասխանեն մեր մանուկները հանելուկի ընթացքում։ Բարև։ Բարև։ Քո անուն ի՞նչ է։ Միքայել։ Միքայել։ Միքայել, քանի տարեկան ես։ 8.5։ 8.5։ Ահա, ինչ լավ է, Միքայել, 8.5։ Որ դասանում ես սովորում։ 3-րդ եմ փոխվում։ Լավ ես սովորում։ Որ առարկան։ Գերազանց։ Որ առարկան ես ավելի շատ սիրում։ Կերպարվեստ։ Կերպարվեստը ապրես, որ մեծանաս ինչ ես դառնալու։ Ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ, ով ամենասիրած ֆուտբոլիստը։ Մեսի։ Մեսի ձեզի մեծ ավետիս։ Ես մի բան եմ ուզում ասեմ, հանելուկներ լսել ես, գիտես։ Հիմա որ ես քեզ հանելուկ ասեմ, կարող ես պատասխանես։ Այո։ Գիտես, չէ՞ որ պատասխանես, քեզ ինչ եմ տալու։ Այո։ Ինչ եմ տալու։ Անմարտինայի պաղպաղակ։ Սիրում ես պաղպաղակ։ Այո։ Հա։ Այո։ Պատրաստ ես։ Գնացինք, ուշադիր։ Թևեր ունի գույնը զգույն, թուպ ու ծաղիկ է սիրում, նա ձեզ ամենիտ ճանաչ, թրիչկը կարճ, կյանքը կարճ։ Թիթեր։ Բրավո, մի անգամից, քանի որ դու մի անգամից պատասխանեցիր, ես քեզ ուզում եմ մեր գործընկերոջ կողմից տալ ատմարտինայի սենդվիչներից, սիրում ես։ Այո։ Հլը տեստեմ կարող ես բացես, դուր էդ իմ մոտ, հլը տեստեմ ոնց եմ բացում։ Ահա։ Հələ մի հատ կծի տեսնեմ համով, հա։ Ես քեզ վստահում եմ։ Չխափես։ Համով, հա։ Մերսի։ Մի քանի դար առաջ հնկացի ցեղերը նստել ու մտածել են, եթե 21-րդ դարում մեր հայ եղբայրները ուզենան գարեջուր խմել, ինչով են խմելու։ Դա։ Ու ձևը մտածել են, գտել են մարդիկ, բռնել, միսը չորացրել ու սարքել են ինչ ջերկի։ Ճիշտ է, հնդկացների սարքած ջերկին մեզ հայերիս չի ասել, բայց ոչինչ, մեր սիրելի բեկոնը այնպիսի ջերկի է սարքում, որ հնդկացիները մատները հետը կուտեին։ Ջերկի չի է, ջերկիների սեթ է, ուրեմն ասեմ, հավի մսով, տավարի մսով, խոզի մսով, դասական, կծու, այն որ մատները հետը կուտեք, հավատացեք, մատները հետը կուտեք, իսկ եթե դուք ընդհանրապես գարեջուր չեք խմում, ոչինչ, բեկոն մսամթերքի կողմից պատրաստված ջերկիները կարելի է նույնիսկ առանց գարեջրի համտեսել։ Բեկոն, համի և որակի պատասխանատու։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ լավ նորությամբ կիսվել ձեզ հետ։ Մենք շուտով շուկա ենք թողարկելու ջերկիների նոր շարք։ Մենք ասելով ոչ թե միայն ես ու մեր օպերատորը, այլ Bacon product-ը, Bacon and Friends, այդպես է կոչվում այս ջերկիների նոր շարքը, որի այստեղ կերպարները հիմնական էլեմենտը հնդկացի ցեղերի առաջնորդների
նկարներն են, դիմանկարներն են, թե ինչ կապ ունեն հնդկացի ցեղերը ջերկի հետ, ես հենց հիմա ձեզ ասեմ։ Ուրեմն շատ տարիներ առաջ, դուք դեռ փոքր էիք, կամ շատերը չեն հիշի, փոքր կլինեն, չեն հիշի, ասեմ, հնդկացի ցեղերը միսը վերցրել են, պահել են, չորացրել են ու այդպես ստեղծել են ջերկին, որոշել են նրանք պահպանել այդ մսի երկարատև համը և ուրմունքը։ Այո, չեն կարող նրանք այն թվրից ջերկին բերել հասցնել մեր օրեն, բայց դրա համար ինչա պետք, դրա համար կա մի հատ շատ լավ ընկերություն, բեյկոն պրոդուկտը ստեղծել է այդ ամենահայս պատետավորումների մեջ, կարող եք տեսնել 5 տեսակ, տավարի դասական, տավարի կծու, տավարի տերյակի սոուսով, խոզի և իհարկե հավի, մսից այս հիանալի, այս շարքը, շատ շուտով կլինի արդեն Երևանի Հանրապետության գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ խանութներում կարող եք մտնել ցանկացած ձեր մոտի սուպերմարկետի խանութը եւ ասել իսկական ջերկի եմ ուզում, աշխատողը կբերի սրանցից ինչ որ մեկը, կտա ձեզ եւ դուք կգնեք, որտեղ իսկական ջերկին հենց սրանք են։ Կարող է դուք փորձել եք, համտեսել եք ջերկիներ, բայց ասեմ, սրանք միջին սեգմենտից ավելի բարձրն են, ավելի լավն են, ավելի համով են եւ իսկական է ջերկի համը։ Բարև ձեզ։ Ես տեսա դուք ընտրում եք բեկոնի այս ջերկին, չէ՞։ Բայց իսկ դուք գիտեք, որ բեկոն պրոդուկտը շատ շուտով անում է այս նոր ջերկիները։ Չգիտեք, ձեր ուղի որտեղից մնայք, որտեղ առաջինը ես եմ ձեզ ասում։ Ուրեմն բեկոն պրոդուկտը ներկայացնում է նոր ջերկի, իսկական ջերկի, նորացված է, լրիվ, ասենց առաջին անգամ եք երևի տեսնում, շատ շուտով կլինի սուպերմարկետներում վաճառքի, ես ուզում եմ սա ձեզ նվիրել, որ դուք փորձեք, համտեսեք, բայց մի պայմանով, ես ձեզ մեկ հատ հարց եմ տալիս, դուք ճիշտ եք պատասխանում, ես գնում եմ ձեր զամբյուղում։ Ովքեր են կամ ով է առաջինը ստեղծել ջերկին։ Եթե ասենց ուշադիր նայեք այս ամենահամով իսկական ջերկի նոր պատետավորված, կարող եք ասել ովքեր են առաջինը կամ ով, եթե ով շատ լավ, հայտնաբերել ստեղծել իսկական ջերկին։ Նկարին, որ նայում եք, ասենց նկարին նայելով, որոշ տղանա հնդկացի ցեղերը ավելի ճիշտ, այսպես կլինի ճիշտ։ Ասենք եւ այս ջերկին ես ուզում եմ նվիրել ձեզ, սա կծուն է, ավելի ֆենս շատ լավն է, կզգաք իսկական համը, ես վստահ եմ դու կդառնաք ջերկի ֆանատ։ Ամերիկյան, ինչ են ասում, բնիկ ամերիկացի ցեղերից, հա։ Հա, բայց հնդկացի ցեղերն են առաջինը հայտնաբերել, այո, բնիկ ամերիկացի որով փորստական ընդեղա, ողջումներս նրան, նրանք են առաջինը հայտնաբերել, հայտնագործել, ստեղծել իսկական ջերկին եւ հիմա բեկոն պրոդուկտը հնարավորություն ատանես այդ իսկականն հին համը դուք վայելեք, ես սա դնում եմ ձեր զամբյուղում, կփորձեք, շատ շուտով արդեն կլինի քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում, կարող եք գնել ու վայելել արդեն գարեջրի հետ։ Այո։ Դե ինձ ցենի հերոստատիտողներ, ջերկի ասեր հայություն։ Մենք այսօր շատ լավ գործ արեցինք, մարդկանց նվիրեցինք նոր ջերկիները, նոր շարքը, բեկոնին նորույթը, նրանք հիմա վստահ եմ գնացել են տուն գարեջրի հետ կամ առանց գարեջրի, նրանք փորձել են, ասում են, օրը սիջ լավն է, իսկական այն հին համը, չգիտեմ ինչ են ասում հին, ոնց որ ընդեղից են եկել, բայց մի խոսքով այդ իսկական համը ջերկին նրանք հենց հիմա կառնեն ու վաղվանից վստահ եմ գգան սուպերմարկետներում, կասեն որտեղից գտնենք, որտեղից գտնենք, այստեղից շատ շուտով կլինի սուպերմարկետներում, խանութներում, գնացեք, հարցրեք եւ վստահ եմ, որ վաճառողը կհանի եւ կտա ձեզ իսկական ջերկին։ Դե ինչ, հարգելի հերոստատիտող բարեկամներ, այսօր իմ տաղավարում մենք հյուրընկալել ենք ազգային երգիչ նախագծի ֆինալիստներին ու հաղթողին։ Դիմավորեք ֆինալիստ Հայկու Յարությունյան, ֆինալիստ Արսեն Զաքարյան եւ հաղթող Սամվել Մալոյան։ But it won't mean nothing, nothing without a woman or a girl. Oh, oh yeah. И
Իմ տաղավարում են տաղանդավոր, շատ տաղանդավոր այս հրաշալի երյակ, ինչի համար ես ամենայն դեպս շատ ուրախ եմ անձամ ծանոթանալու, անձամ ձեզ լսելու, և ես վստահ եմ, որ այս պահին հեռուստադիտողներ նստած սիրում, վայ, մեր երեխեքն են, վայ, մերն են սրտին, բան, ամբողջ մի եթերաշրջան ձեզ հետ տարապել են, ձեզ հետ արտասվել են, ձեզ հետ լարվել են, ու այս պահին ես վստահ եմ, որ իրանք նստած ինչ բազմոցին վայելում են սառը ձմերուկը, ծիրանը, սուրճը, և ուզում են մի հատ ուրիշ անկյունից տեսնել և լսել ձեզ, ոնց եք, երեխեք ջան։ Լավ ենք, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Ես մի հրաշալի։ Շատ լավ եք։ Շատ լավ եք։ Հաղթող և ֆինալիստներ, հենց մի անգամից սկզբից հենց հարց եմ ուզում տամ, այն որ մեկը մյուսի հանդեպ նախանձկա, կարևոր է մեր համար մասնակցությունն է, բան, այն որ տենց չեք ֆշացնում, այն որ ես պետք է լինեի հաղթողը, ուղղակի SMS-ը չուղարկեցին, բան, կամ վերջին շրջանում ով ում SMS ուղարկեց, անկեղծ ասեք մի քիչ։ Ես սաղ տղերը դի դրոշակ եմ սարքել եւ ծածանում եմ, ես իմ քվեն ուղարկել եմ Հայկու Օգտին։ Լուրջ ես ասում, ապրես ամբել, իսկ դու, Արսեն ջան։ Ես Ես բացարձակ ոչ մեկին չեմ ֆշացնում, ճիշտ ասած, որովհետև դու արմավիրից ես։ Այո, եւ ում պետք է քվյարկեի։ Ինձ։ Այո։ Շնորհակալ եմ, Արսեն ջան։ Արսենի քվյարկության շնորհիվ ես ինձ տաղավարում եմ եւ կարողանում եմ յուրականչուր կիրակի ձեզ ասել բարի երեկո։ Այդ հան կապը կալ իրար այդ ամբողջ մի եթերաշրջան իրար այդ կարելի ասել, մենք էլ ձեզ այդ ապրեցինք, տենց լարվեցինք, կապը կա։ Դե կապը կա, պահում ենք, հանդիպում ենք փորձերից, երբ որ վերջացրեցինք, լավ տեղեր ենք գնում, լավ ժամանակներ ենք անցկացնում, շատ լավ անցնում մեր օրը, ու ինձ թվում է այդ կապը միշտ մնալու է։ Չէ։ Կապ չունի, որ Սամվելը հաղթել է։ Մենք շատ ուրախ ենք։ Բայց դիտեսակ ոնց որ սենց ուրի ձև ասիր, կապ չունի, որ Սամվելը հաղթել է։ Չէ, մենք շատ ուրախ ենք, որ Սամվելը հաղթել է։ Իսկ մրցանակը ի՞նչ էր, Սամվել ջան։ Հաղթողի մրցանակը, սյուրպրիզ է, գալիս է, անակնկալ։ Անակնկալ կարող է քեզ ուղարկում են բան, Ուգանդա։ Ուգանդա չգիտեմ, բայց Իսպանիա հաստատ։ Հաղթողի մրցանակը Իսպանիա։ Այո։ Իսպանիա։ Եվ լիքը ավելի լավ բաներ։ Տեսահոլովակ, երկ, բան, այնպես բաներ եղել է։ Ամեն ինչ, տեսահոլովակ էլ, երկ, որի բարերը գրելու է Ավետ Բարսեղյանը, ավելին ասեմ, արդեն գրել է։ Նա երկի բարերը երաշխությունը։ Արդեն գրել է շուտ ուղակի այս բանին որը։ Չէ, մենք մի քանի ժամանակ առաջ գնացինք իրան կաբինետ, նստեցինք շատ ավելի։ Ավո՞ն տանն ես եղել։ Իմ մանկության երազանքի իրականացավ։ Արի մետ աչկետ պաչեմ, Սամվել ջան, ուղղակի կանգնեմ։ Ես կանգնեմ։ Չէ, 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 նստեք, արի մետ աչկետ պաչեմ, որովհետև դու հիմա հլը դել երիտասարդ ես, դու չես պատկաստում, թե դու որտեղ ես եղել։ Չէ, հավատացեք պատկաստում, մենք ֆանտաստիկ բահեր։ Դու ախր, դու օծեց։ Ամբողջովին։ Բան, մկրտեց քեզ։ Ասեց Զիկոյի արքայություն եւ զորություն, այդ ամեն ինչ արեց։ Դե զորությունը ավելի շատ իր ձեռքում էր այդ ժամանակ, եւ իր զորության շնորհիվ նա գրեց շատ հրաշալի բառեր, որին հետո կմիանա Նիկե Գիբյանի հրաշալի երաժշտությունը, եւ հուսանք հանդիսատեսին դուր կգա այն երգը, որը այդ մեծ եւ հզոր թիմը կստեղծի միասին։ Ես վստահ եմ, որ շատ լավ լավ գործ արինելու, որովհետեւ ես ուզում եմ նախ ողջունելս Ավետին Բարսեղյան, Նիկին Եգիբյան ու ընդհանրապես բոլոր այն մարդկանց, ովքեր որ աշխատում են մեր տաղանդավոր երիտասարդների հետ։ Ավ ջան, ապրես, 40 տարի խնդրեցի, 40 տարի աղաչեցի, Ավետ ջան, մի հատ արտիստի մասին մի բան գրի, կատարեմ, թող սերունդները լսեն, ասեցիր չէ։ Վայ Ավետ, Ավետ, չնայած Ավետը ինձ պետք է գայք մասնակցեիք ազգային երգի նախագծին։ Ավետը պապկայով է տվել բանը, երգի բառերը։ Ամեն ինչով։ Ինձ էլ։ Սամվել ջան, ես ինձ ասեմ ձեզ, հիմա որ դուք այս դիվանի վրա նստած եք, ես այդ նույն դիվանի վրա այստեղ էս տաղավարում Ավետի հետ պարկել եմ։ Ճիշտ է, մի քիչ լավ չինչում, մի քիչ լավ չինչում, բայց ինչ անենք, ասում եմ, մեր հետ էլ նման տես, մեկ բաննում։ Երեխեք ջան, չնեղվեք, ես ձեզ խոսք եմ տալի, մի 10 տարի հետո ես ձեզ Իսպանիայի Տոմս կառնեմ, ու անպայման այդ ժամանակ Ավետը չի լինի, ես կխնդրեմ մի հատ ուրիշ երկհանի, երկի բարեր կգրի, և ձեզ անպայման Հայկու ջան, Արսեն ջան անպայման կնվիրեմ։ Ինչը ձեզ ստիպեց մասնակցել ազգային երգիչ նախագծին, ինչներ, Արսեն ջան, սկսենք քեզանից։ Չէ, ոչ մի բանը չի ստիպել։ Շատ եմ զգացիր, որ այդ երգը ազգայինը քո մեջ կա, և դու ուզում ես, և երբ լսեցիր, ուզեցիր անպայման մասնակցես։ Ճիշտ ասած, վերջին 3 տարին ես սովորում էի Դոնի Ռոստովում, և որ ավարտեցի, եկել էի Հայաստան, պես հանգստանալու, տեսնելու բարեկամներին, հարազատներին,
Եվ գովազդով պատահաբար տեսա, որ ազգային երգիչն է սկսվում։ Այդպես եկա մասնակցեցի։ Մենեսներ հիմա Դոնի Ռոստովում են։ Այո։ Ողջույն։ Ողջույն։ Եկեք մեր ծնողներին ողջունենք, բոլոր ովքե որ այս պահին նստած դիտում են մեզ, ծնողներ, ողջույններ, ողջույններ։ Հայկուի ջան, քո մոտ ոնց ստացվեց, որտեղ ես առաջին քո ձայնը որտեղ են առաջին անգամ լսել եւ ով քեզ ասեց, աղջի, գիտես, շանթը հաղորդում ա սկսել, բոլորը գնում մասնակցում են, դու էլ գնա մասնակցի եւ ինչի քեզ ստիպեց, որ դու մասնակցեցիր այդ հրաշալի նախագծին։ Դե ես ազգային երգիչ առաջին նախագծին եմ մասնակցել, բայց workshop-ի փուլից դուրս եմ մնացել։ Ինչի՞։ Լավ չէ երգում, լավ չէ պարապել։ Ո՞վ ակես դուրսանը։ Անուններ ասա ինձ հիմա։ Չէ։ Անուններ ասա, ո՞վ ա այդտենց արել, որ դու դուրս ես եկել, Հայկուի ջան։ Ոչ մեկ, ուղղակի իմ Մի վախեցի, Հայկուի ջան, արի մի լար դու, ինձ ասա, ո՞վ ա քեզ դուրս անել։ Ով այդ SMS-ը չի քվյարկել եւ ով ա ասել գնա պատրաստվի հաջորդ տարի կգա։ Ինձ անուն ասա, ես ժյուրի քվյարկություններ են փուլում։ Դրա համար 3 տարի անց ավելի լավ պարապեցի, լավ աշխատեցի ինձ վրա, որ ազգային երգիչ երկրորդ նախագծում այդ փուլը, որ չի անցել, անպայման անցնեմ ու տենց էլ ստացվեց։ Ու ուրախ եմ, որ Բա մենք ինչ կան ուրախ ենք։ Ես վերջում իմ եզրափակիչ խոսքը կասեմ, Սամվել ջան, որպես հաղթող։ Ճիշտ ասած, ազգային երգիչին մասնակցելը եւ առհասարակ երաժշտական հերոստատեսային պրոյեկտին որևէ մասնակցելը իմ համար մանկության երազանք էր։ Քանի որ միշտ տարիքս չէր բավարարում, այսպիսի մրցույթներին մասնակցելու, հենց լրացավ 17 տարեկանս, միանգամից որոշեցի, որ այս անգամ ես վերջապես պետք է կատարեմ այդ իմ երազանքը եւ մասնակցեմ։ Ու հաղթեցիր։ Ասում են Ծափարենք մեր տաղանդավոր երյակին ծափարենք եւ բոլոր նրանց, ովքեր որ մասնակցել են ազգային երգիչ նախագծում, բոլորին ծափարություններս, ողջույններս։ Ես որպես հաղթող Սամվել ջան, քեզ եմ ուզում հարցնել, երեխեք ջան, եթե դուք հաղթեք, ձեզ այդ հարցը կտայի, բայց քանի որ Սամվելն է հաղթել, ես ուզում եմ Սամվելին հարցը տամ։ Հաջորդ անգամ, եթե դուք մասնակցեք այս մրցույթին եւ դուք լինեք հաղթող, ես հարցը կտամ ձեզ, բայց քանի որ ես պայն հիմա Սամվելն է հաղթողը, ես ուզում եմ Սամվելին տամ այս հարցը։ Ո՞նց է Սամվել ջան։ Ոայ, ինձ ո՞տ եմ ինձ սկսում ինձ ջարդված, մահացած, հիվանդ, տանջված, համված։ Չէ, իհարկե շատ լավ եմ ազգում, որովհետև դա անբացատրելի մեծ երջանկությունն է, ուղղակի բարելով։ Լինել իմ տաղավարում։ Այո։ Շնորհակալ եմ, Սամվել ջան։ Այդքան էր իմ հարցը, ավելարտուն եմ, ուղղակի ուզում եմ իմանալ ո՞նց է Սամվել ջան։ Շատ լավ, շնորհակալություն։ Մի էսպիսի մի բան, երաշտական այդ ունակությունները ձեր մեջ բացի սովորելուց, եթե կզգացել, ասենք թե գենետիկորեն է եկել այդ ամեն ինչը, կա ձեր մեջ, պապին է երկող եղել, հորաքույրն է երկող եղել, կամ քերինն է լավ գործի, ո՞նց է եղել, որ ասենք դուք զգացել եք ձեր մեջ այդ տաղանդը, ուզեմ հասկանամ դուք ո՞նց է եղել ձեր մոտ, փոքրուց եմ որ տունը առիթ է եղել, հլը մի հատ բալես, մի հատ երգիլ է, բան, ասես պուջուրիկ ընտանեկան մրցույթների մասնակցել եք։ Ինձ մոտ տենց է եղել։ Կո մոտ տենց է եղել։ Այո, առաջին անգամ ես երգել եմ հորեղբորոս կնոջ հետ։ Հորաքրոջը սարսանիքի ժամանակ։ Բայց ես եմ հորաքրոջը սարսանիքի ժամանակ։ Եվ որ 4 տարեկան եմ եղել ու այդ առիթից հետո որոշեցինք, որ պետքա ես երգով զբաղվեմ, իհարկե չուզելով, ես չեմ ուզել ինձ տատիկս ձեռքս բռնած տարել, վերել միջև անգամ ուսումնարան։ Իսկ ինչ երգ ա եղել։ Սերս գախնի թող մնա։ Սերս գախնի թող մնա։ Սերս յարիս պես ճամփեն պիտի չի մանամ։ Սխալ եմ, չէ՞ երկում ես։ Չէ, ճիշտ։ Լուրջ եմ, հա լուրջ։ Բարերը ճիշտ։ Բարերը, բայց նոտաները սխալ եմ։ Չէ, ճիշտ է։ Հա։ Իսկ օրինակ ըստ ձեզ, ես ձայնային տվյալներ ունեմ, կարող եմ դառնալ երգիչ։ Առհասարակ յուրաքանչյուր մարդ ունի ձայնային տվյալներ։ Չէ, դա ոչ մի ասա, օրինակ մեր հրաճի ոչ ձայնային տվյալներ, ուղղակի պետք է մշակել եւ շատ աշխատել այդ ամենի շուրջ։ Օրինակ դու քանի տարի աշխատում ես եւ արդեն զգացի որ քո ձայները։ Դե ես դեռ արդեն ես մինչեւ հիմա աշխատում եմ, որտեղ։ Չեմ աշխատում։ Հա, անպայման։ Հայկուի ջան։ Ես սովորում եմ։ Դու դեռ սովորում ես։ Սովորում եմ, ավարտելուց հետո արդեն, բայց իհարկե նաև աշխատում եմ։ Երեխաներին եմ դասավանդում, երկի ուսուցչուհի եմ։ Թույն, գժական Արսեն ջան։ Ինչ ես բան, պատասխանի, ակտիվ եղիք։ Դե թողում եմ երեխաներ մի քիչ իրենց լավ զգան։ Հա, Արսեն դու երկար տարիներ ապրել ես Ռուսաստանում, հա։ Ցնողներս այնտեղ են ապրում։ Ես սովորելու նպատակով գնացի իրենց մոտ, հետո հասկացա, որ ավելի շատ ձգում է Հայաստանը։
De Հայաստանը այդպես է, միշտ կապ չունի որտեղ որ կապրենք, որտեղ որ կարարենք, մեկ է մեր երակներում հոսում է Հայկ Նահապետի Արյունը եւ ինքստինքյան մենք անընդհատ ուզում ենք գնել մեր հայրենիքում, որովհետեւ դե մեր հայրենիքը լավն է, եթե համաձայն եք կարող եք ծափարել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաեւ Live Sound ընկերությանը, որն ապահովում է այս գեղեցիկ շոուի տպավորիչ հնչեղ եւ մաքուր ձայնը, ու ոչ միայն ձայնը, այլ ձայնային էֆեկտները, Live Sound. Այսպիսի մի հարց, վստահ եմ շատերին հետաքրքրի, ամեն համացանցում ակտիվ քննարկումներ կար, ովում էր սիրահարված, ովում վարդեր նվիրեց, ինչ եղավ, ոնց եղավ, տեսնես դրանք այն բանը, որ ասեցին, այնի նրան սենց նայեց բան, փողոցում կամ ինչ-որ մի տեղ, որ տեսնում են, դրսում, հարցում են, դու մեզի ճիշտն ասա, այն բանը, նրան տենց բանը լինում է հարցները բան, որովհետև մեզ ավելի շատ հայերիս հետաքրքիր է մարդու անձնական կյանքը, ոչ թե ասենք իրա գործունեությունը։ Կարծում եմ այդ հարցին ավելի հստակ կպատասխանի Հայկուին, որտեղ Հայկուի ջան, լասը։ Դե հա, ինձ շատ են հարցնում, նախագծի երկրորդ գալահամերգներից սկսված մինչև այս նախավերջին համերգը, ինձ հարցնում էին, դու ու Վարդգեսը միասին եք, Վարդգեսի հայացքները քեզ սիրահարված աչքերով անայում, անտարբեր… Բայց ասա, որ ես վերջես ուրիշ բաներ են ասում… Իսկ ես վերջես արդեն հարցում եմ, որ ես ու Սամվելն ենք միասին… Միասին եք? Չենց էլ հետաքրքրվել է հարցում եք… Դա գաղտնի… Ոչ… Դե կապ չունի, որ ինձ Վարդգեսի կամ Սամվելի հետ են միացնում, ես ուզում եմ ձեզ համար երգեմ, որ ես հաղորդումից հետո էլ հակառակ կարծիքը լինի… Հելը մի բայկան, Հայկի ջան, դու ուզում ես ինձ երգ նվիրես։ Այո։ Լուրջ ես ասում։ Այո։ Հեսա հերես նայելու ասի, լավ էլ աղջիկ էր բան, պապա մնձի ու մետենում ասմա, լավ էլ աղջիկ աղջիկ ես ուզում։ Հելը Հայկի ջան, հելը մի բայկան, կարող ես գամ մոտ նստեմ ավելի, ոնց ես ուզում, թե արեգակի պետք է հերվից նայել։ Արի, արի, Սամվել ջան, որպես հաղթող արի նստի հետեղ, կեզ մի կիշտարդուկ ես do Iran meat. Հայկուի ջան, շնորհակալ եմ շատ, ապրես, ես շոյված եմ։ Ես էլ։ Ես վստահ եմ, որ պապան այս պահին ինք իրա դաբրոն տվեց արդեն հեռուստայականից այն կողմ։ Շնորհակալություն։ Մեր ամբողջ անձնակազմը, նույնի ձեր պրոդյուսերը ժպտում է, ես քեզ սրանց ավելի լավը կառնեմ, ու ես էլ իմ ընտանիքի կողմից, պապ ջան, հորքուր ջան, իրանց կողմից, որպես մարդ, անձնավորություն, ես էլ մի երգ ուզում եմ նվիրել քեզ։ Խնդրում եմ հանգարդ շատ խիստ չդատեք, որովհետև ես երգի հետ ընդհանրապես կապ չունեմ, ինչքանով որ կարողացա երգեմ համենայնիվս դուք որպես կներես Սամվել ջան, որ մեջքով եմ նստել քեզ, որովհետև այսօր մեր առիթն է, դուք մեր հրավիրված ձեր եք, դու մեր ռայոնի բարեկամն ես, որ քեզ տանենք մի հատ անգյուրում եք։ Ինչևէ, մախմուր աղջիկ, աչերը թազարախոս, շուրթդ լուր աղջիկ, երնենք նրան, ով որ կանգնի քո դռան, ջուրը խմի
թուխ մազով աղջիկ, երնենք նրան, ով որ կանգնի քո դռան, ջուրը խմի թուխ մազով աղջիկ. Մախմուր աղջիկ, քիչ տխուր աղջիկ, ծաղիկ ես չթարամ ես թուխ մազով աղջիկ, մնա կնքուշ, բուրիր բույրով քո անուշ, աշխարհ լցրու երազով աղջիկ, մնա կնքուշ, բուրիր բուրով քո անուշ, աշխարհ լցրու երազով աղջիկ. Բրավո, երեք շնորհակալություն այս ծափարությունները մեզ բոլորի Սամբել ջան. Եթե ուզում եք, ես կարող եմ։ Չէ, դու դեռ լստեղ նստելու համար շատ ճանապարհ պետք է անցնես, Սամվել ջան, հենա պետք է ընդունվես Թատերական ինստիտուտ։ Կստացի ուզում ես ընդունվես Թատերական ինստիտուտ։ Հա, նպատակներ կան ընդունվելու։ Դե, որպեսզի դառնամ ռեժիսոր։ Մասնակցում ազգային երգիչ մրցույթին, որպես երգիչ հաղթում է, հետո ուզում է դառնալ ռեժիսոր, որը հաստատ նկարի։ Ավելին ասեմ, երկրորդ մասնագիտությամբ արդեն իսկ ատամնատեխնիկ եմ։ Դիպլոմը 3 չի առաջանում վերցրել։ Իսկ դա տիպիկ հայ, գործի ժամանակ մտածում է ուրիշ ինչ գործանի, որպեսզի կարողանա ընտանիքը նորմալ պահել։ Ապրեք, Հայկու ջան, շնորհակալություն այդ գեղեցիկ կատարման համար, ես իրոք շոյված էի, անսպասելի էր, ու երբեք իմ տաղավարում ինձ երբեք նմանատիպ այդպես գեղեցիկ երգ չեր նվիրել, ես շոյված եմ, Հայկու ջան, ապրես։ Ձեզ եմ շնորհակալ։ Հայկու ջան, դու քանի տարեկան ես? 22։ Շատ լավ։ Փոքր, փոքր։ Մի խառնու մեր ընտանեկան գործերին։ Լավ։ Ուրեմն ազգային երգիչ մրցույթի ժամանակ կարող է եւ քչերն են տեսել, որ տաղավարում հայտնվեցին կատուներ։ Չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, իսկ նրանք ովքեր որ տեղյակ չեն, ես խնդրում եմ մեր ռեժիսորին, մեր անձնակազմին մի հատ այստեղ ցուցադրենք այն հատվածը եւս մեկ անգամ վերհիշենք, իսկ ովքեր որ չեն տեսել, ուշադրությունը դեպի էկրանին։ Հայկունա, նայեք, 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 էս է գալիս է, ուշադիր։ Ինքան գալիս է։ Է նայեքան։ Անց։ Օրինակ Նայ ջայաստեն այ նիկը վերջումա ուշադիր նայ նիկ շատ Անի մամա Այո դեսար ինչ էր դեսար ինչ կատարվեց Հայկուի հալալա քես Հայկուի ջան կարելի ասել ձեր եւ ժյուրիների մեջ սև կատու անցավ միջև սև կատու անցավ հարաբերությունները հիմա ո՞նց են Շատ լավ ուզում եմ ասեմ որ հենց այս նույն երգը որ ձեր մասին է երգում այդ նույն երգն է այդ ժամանակ Զգացիր բան ազգային երգչի եւ իմ տաղավարի տարբերությունը որ կատուները չանցան, նրանք չխանգարեցին, որպեսզի դու կարողանաս ճիշտ եւ սիրուն կատարես, իսկ ես մենք բոլորս վայելենք այդ հրաշալի երգը։ Ապրես քո պրոֆեսիոնալիզմի մասն եմ ուզում խոսեմ, որովհետեւ նմանատիպ ժամանակ ազգացվում մարդու պրոֆեսիոնալիզմը։ Տեսար կատուներն եկան, տաղավարում ինչ-որ բաներ, բայց դու չդադարեցիր եւ կատարեցիր քո երգը, ապրես։ Ես քեզ հիմա իմ տաղավարից ասում եմ, դու մեծ ապագա ունես եւ քեզ մեծ ապագա է սպասում, այդ ես եմ քեզ ասում։ Շնորհակալություն։ Խնդրեմ Հայկուի ջան, ինչի համար։ Մի հատ էսպեսի հարց եմ ուզում տամ, մինչև մրցույթը սկսելը, ձեզանից ով էր են ավելի շատ մտածում, երեքից հետ ով էր ավելի շատ մտածում, որ ես գնում եմ հաղթելու, ես պետք է հաղթեմ, այդպես տրամադրված արդեն մասնակցեցիք մրցույթին։ Դե կարծում եմ մրցույթին մասնակցելուց յուրաքանչյուր մասնակիցը մտածում է հաղթելու մասին, նա մանավանդ նրանք ովքեր հասել են ֆինալ, կարծում եմ ինչ-որ ցկտումներ ունեցել են հաստատ։ Բայց միշտ Հայկուին էր ասում, որ ես նու զգում եինք էլի, որ ինքը ուզում է հաղթի, ինքը միշտ ցույց է տվել դա։ Մնացածը ցույց չեն տվել, բայց Հայկուին շատ լավ աղջիկ է, տենց բան մի ասում։ Դե հաղթանակի ցկտելը դա վատ թերություն չէ, ախր։ Բայց ես միշտ ասում եմ, որ Սամվելն է հաղթի։ Ես ուզում էի հաղթեի։ Բայց Հասկանում եք, որ արմավիցիներ ինքցել էին մի անկյուն, ոնց կարա այդպես բան լինի։ Դու ոնց ես դա պատկերացնում։ Ոնց ես դա պատկերացնում, նայ սարի հետ սարի պես մեջքիդ կանգնած են, ես էլ ես կողմից որպես նապադայուշի։ Դու ոնց ես հասկանում, որ կարա ինչ-որ բան լինի։
Հայկուն ես առանձնացնում ենք, Սամվելի հետ մենք առանձին խոսենք։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Damatwin աշխարհարչակ բրենդին իմ այս նորաձև և հարմարավետ հագուստը տրամադրելու համար։ Damatwin, Թումանյան 26, Dalma Garden Mall, առաջին հարկ, Երևան Mall, առաջին հարկ։ Հլը մի նայեք, տղեք, փեսեք, հլը մի նայեք, կոստյումների մեհրաշալի տեսականին։ Այսպիսի մի հարց, նավով գնում եք, ազգային երկիչ նախագիծն է, տես նավով գնում եք, մեկ էլ նավը արդեն խորտակվում է և այնտեղ տալիս են ձեզ մի հատ պուճուրի գլոտկա և ասում են կարող եք ընդամենը վերցնել, Սամվել ջան, քեզ հիմնականում, կարող ես ընդամենը վերցնես մեկ հոգու, ում կվերցնեիր քեզ հետ, որպեսզի տենց մի լարվի, Սամվել ջան, մտածի, որովհետև ես արդեն մեր բոլոր 13 ֆինալիստները պրոդյուսերներա ձեր հետ, լավ, պրոդյուսերներ եք հա՞մ գիտեն լոգան։ Որտե՞ղ մի այդ պետք է Իսպանիա գնա։ Այդ նոթեն գնում է Իսպանիա, ու՞մ գեկալի։ Ճիշտ ասած շատ բարդ հարց է, որովհետև ես ոչ մեկին չէի վերցնի։ Չէ, կատեք եմ անում։ Իհարկե, եթե ունենա հնարավորություն, բոլորին կվերցնի եւ դա առանց ինչ-որ ձևականությունների եւ մի հոգու ոչ մեկին երևի, որ ոչ մեկ չներանա։ Հայկու ջան, եթե դու լինեիր, ու՞մ կվերցնեիր։ Ես կներես Սամվելին։ Սամվելին։ Ես Արսենին եմ շահում։ Ասում եմ ոչ մեկին։ Ես Արսենին կվերցնեմ։ Արսեն ջան, ում կվերցնեիր դու։ Պատմությունը մի հատ նորից սկզբից կասեք, մի հատ հասկանամ։ Նայ, նավը գնում է, խորտակումա, տալիս են լոդկա, դու ես պրոդյուսերը եւ դու պետք է վերցնես մի հոգու։ Բայց խի մի հոգի այդ լոդկա։ Այտենց է, պայմանները մեր այտենց է, դուք ձեր պայմանները մենք էլ մեր հաղորդման շրջանակը մեր պայմանը։ Շատ ներեգություն։ Ում կվերցնեիր։ Պրոդյուսերին։ Պրոդյուսերը կա արդեն։ Ես եմ պրոդյուսեր ու էլի մի հոգի։ Խի, բայց խի պետք է ասի։ Քեզ Ռաֆոնն է տանում, խի ես։ Ես էլ չեմ տանում, որովհետև Սամվել է տանում։ Ռաֆոնը առանձին լոգոյով։ Քո ջայները գնան իրանք հանգստանան։ Այ մարդ, ես ու պրոդյուսերը լավ էլ կհետ հանգելու։ Ես ապին խորովածում։ Թեթև մեր համար։ Ես ապին ավտոմարի պես կանգնած, ես կսպասեմ ձեզ կրակով։ Պրոմետեի պես, я хотел помочь людям, այսպես կկանգնեմ ու կսպասեմ ձեզ։ Թող չնեղանան մեզնից մեր ընկերները, բայց որ դուք ասում եք մի հոգի։ Դե այդ պահին օգնում եմ։ Օրինակ այդ հարցը մի հատ ինձ տվեք։ Այդ հարցը ինձ տվեք։ Օրինակ ես կամ եւ դուք կաք։ Էլով է պետք։ Մեր 12 հոգուց էլում կվերցնեի։ Եթե ես կամ դուք ասեք, մեկը պրոդյուսերին գեկալեն, որ մենք յարը չփենք, բայց այդ մեկը վերջը լավը մեկը պետք է քշի, թե չէ։ Ոնց գծում բռնում ենք Աննան հետներս կա էլի, ով գնում չի գնում Աննան կա։ Այ այտա էլի գիտեք նայ, կարևորը գիտեք որը կլներ, որ ես ուզենայի լսեի, որ օրինակ Սամվել ասել, օրինակ եթե այտենս բալիներ, ես իմ տեղը կզիջեի ես մարդուն։ Կամ Արսեն ասել, եթե այտենս բալիներ, ես իմ տեղը կզիջեի ես մարդուն։ Ես դուք արդեն որոշել եք, որ նայեք դուք նստեցիք, մենակ մենք դու Հայկուն վերցեցիր, Արսենը լավ։ Եթե ինձ լիներ, ես այդ նավը չէի նստի։ Ես իմ համար Թոմս Գառնի Իգնատիրով կգնայի որտեղ որ պետքա գնայի։ Ես Ռաստովում եի, հա, ի՞նչ նավ։ Իսկ արդեն հրավերներ կան տարբեր տեղերից, որպես որ գնաք մասնակցեք, երկեք կամ ինչ-որ հարսանիքներ, կնունքներ, ծնուններ կամ ինչ-որ ռեստորաններ, համերգային ինչ-որ բաներ սպասում։ Համերգային ունենք համերգ, մարզահամերգային համալիրում։ Արդեն։ Արդեն։ Տոմսերը վաճառվում է։ Ես սպասում ենք բոլորին։ Հա, Տոմսերը վաճառվում է արդեն։ Տոմսերը վաճառվում է արդեն։ Տոմսերը վաճառվում է, ուրեմն հարգելի հերոստատիտո բարեկամներ, բոլորը մասնակցում են, չէ՞։ Այո, բոլոր 13 մասնակցում են։ Իսկ միայն էս եթերաշրջանի, թե նախորդ եթերաշրջանից էլ կան։ Դա թող մնա անակնկալ։ Անակնկալ։ Ուրեմն ես ասեմ, Գովազդ, Աննա ջան, տես, ես Ռաֆայել Յանոսյանս, Գովազդ եմ անում ազգային երկիչ նախագծի մեր հրաշալի տաղանդավոր երեխաներին։ Ես անում եմ նրա համար, որ հաջորդ ազգային երգչի հաղորդավար լինեմ ես, ոչ թե մեր բոլորի կողմից շատ սիրված Ավետը Բարսեղյան։ Ինչև է, հարգելի հերոստատիտող բարեկամներ, մարզահամերգային համալիրում տեղի կունենա ազգային երգիչ նախագծի տաղանդավոր երիտասարդ անձնակազմի հրաշալի համերգը, այնպես որ անպայման գնեք Տոմսերը, գնացեք եւ վայելեք մեր ազգային երգը, մեր ազգագրականը վայելեք եւ պարտադիր ցանկալի կլինի, որպեսզի դուք գնաք ձեր երեխաների հետ եւ մեր երեխաները լսեն մեր ազգային երգերը եւ ավելի սիրահարն ու սիրահարվեն մեր ազգային երգին ու ընդհանրապես երգարվեստին։ Բոլորից սպասում ենք մարզահամերգային համալիր, լավ է։ Շատ։ Տեսնում եք, ինչ անկեղծ եմ, ինչ լավ եմ, ինչ բարի եմ ես տրամադրված ձեր հանդեպ։ Սամվել,
Vor հաղթեցիր, ինչի էր գլուխը թաքցնում, մեջքով ասենք շրջվում դեպի հերոստատիտողը, ինչն էր, ինչ ամաչի մեջ էր։ Այդ պահին ինքը տարբեր լիքը էմոցիաների խառնուրդ է ես ապրում, դրա համար չգիտեի ոնց արձագանքել։ Եթե Արսենը չլիներ, դու ինչ էիր անելու։ Եթե Արսենը չլիներ, ես ուղղակի շարունակելու էի լացել Հայկու ուսին։ Ինչի՞, բայց ինչն էր, հուզվել էիր, հա, չէր սպասում։ Համ հուզվել էի, համ ուրախացել էի, համ տխել էի, համ վախենում էի, եւ այդ ամեն ինչը միանգամից այտենց մի վարկյանի ընթացքում անցավ իմ միջով, դրա համար այտենց միակ իմ փրկությունը ես գտա, ինչպես եւ ամեն հարցում Հայկու մեջ։ Ամենդատ մի էլի Հայկու ձեռքը բռնեց։ Քի։ Դումա։ Ոնց ասեմ, դե ախր պապայինք նայում են։ Հիմա համար օքի է, պապայինք են նայում։ Եթե դուք չեք տեսել այդ պահը, կամ եթե ուզում ենք եւս մեկ անգամ վերիշենք, ես խնդրում եմ ուշադրությունը դեպի էկրանին եւ տեսնենք, թե Սամվելը ինչպես է համաճում։ Եվ արտասվում։ Տեսնենք։ Հլստեն այլը։ Ու իմանալ չի։ Իս խեղճ երեխուն ինչ է կսա տանջը։ Լարված Արսենը։ Շանթ հերուստանգերության ազգային երկիչ երկրորդ եթերաշրջանի հաղթողն է Հակեմ Աճկերտ։ Ավետ ինչ էր կարդինալի պես ակնված։ Սամվել Մալոյանը։ Ույարքի հուզվել են։ Վայ, տնեցիք են։ Վայ, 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 մաման ոնց է հուզվել։ Վայ, Արփիջան, ինչ ես հուզվել։ Վայ, Սոֆյան, մենք տեսանք, որ արդար էր ամեն ինչ, հարգելի հանդիսատես, հերոստատիտող, ձեր կողմից քվյարկած անձնավորությունը, այսօր արդեն ազգային երկիչ նախագծի հաղթողն է, եւ ես վստահ եմ ու մենք բոլորս վստահ ենք, որ դու այդ հաղթանակը պատվով կտանես, Սամվել ջան, ու մենք մաղթում ենք քեզ նորանոր հաջողություններ, նորանոր ձեռբերումներ, թող սա լինի առաջինը, ոչ թե վերջինը։ Մասնակցես ոչ միայն հանրապետությունում, այլ նաեւ հանրապետության սահմաններից դուրս ինչ որ մի նախագծի եւ այնտեղ էլ ներկայացնես մեր ազգայինը եւ այնտեղից էլ հաղթանակած վերադառնաս ու մենք ազգովի կանք օտանավական քեզ այն պսակներով դիմավորենք։ Դենի սպորտսմենները են դիմավորում։ Լավ պսակ։ Ես չգիտեմ, ով կա, որտեւ էս վերջից ես եկա, ինձ պսակով էին դիմավորում, դրամալ էլ ասի։ Պետք է դապ նորակալ եմ շատ։ Իրականում դա շատ մեծ պատասխանատվություն է, որը ես պետք է շատ աշխատեմ եւ պատվով կգրեմ։ Հələ, հələ երիտասարդ ես, հələ կհասցնես։ Եթե ավելացնելու բան ունեք, ասեք, եթե չէ, ես կուզենք ասել, որ ոչ միայն Սամվելին է ինքը վիարկել, դրա համար շնորհակալ ենք հանդիսատեսին, որ պայքարել են իմ ու Հայկու համար ու քվիարկել են մեր օգտին։ Ուղղակի շնորհակալություն եմ ուզում հայտնել, կարծում եմ դու ել ուրես շնորհակալություն հայտնելու կարիք։ Շատ շնորհակալություն, որտեվ շատ հարյուրավոր մասնակիցների միջից ենք ասել։ Մի քանի օր առաջ Հայկուհին եւ Սամվելը եկել էին ինձ հյուր արմավիր, ճանապարհին տեսել են անցորդներ նրանց։ Ճանապարհին տեսնեն ես ոնց եմ վթարի ենթարկվել։ Ինձ են քվյարկել արմավիրից։ Ձեր արմավիրից քվյարկել են մեզ։ Որովհետեւ գիտեն, դա նշանակում է, որ իրոք արդար է եւ արմավիր ես էի ասել, լսեք հլը, արմավիր որտեղ է եղել ավելի շատ։ Կենտրոն, հենց Սարդարապատ հուշահամալիր գնացել եք։ Հա, գնացել ենք, բայց ես երկու օր առաջ չէր դա։ Հա։ Արսեն, քեզ վրա պատասխանատվությունը, երբ որ գալիս են արմավիր, տարբեր պատմամշակութային, օրինակ Մեծամորի թանգարան այցելել եք։ Այո, հա, փոքր ժամանակ այցելել եմ։ Ես վերջերս չէի գնացել։ Դե քանի որ ես փոքր եմ, ես վերջերս եմ դա։ Այրարատ project, Արմեն ջան, ուրեմն պարտները դինի հաջորդ անգամ մեր հրաշալի անձնակազմին Արսենի հետ միասին տանեք Մեծամորի թանգարան, Սարդարապատի թանգարանը թող ամբողջությամբ պատտվեն։ Մի քիչ էլ ընդեր մակրոտին վայելեն, վերջում մեր տանը սեղանը կցած, ես սպասում եմ բոլորիդ մերոնց Հայկու հետ ծանոթացնել։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն։ Մենք մեծ սիրով, բայց մեզ չհրավիրեց, ոնց որ Հայկուն։ Մենք մեծ սիրով Հայկուն կուղարկենք ուրեմն այդ բառը։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ մեր գործընկերոջ կողմից եւ ուզում եմ որ այդ հարցին պատասխանեք ճիշտ ու սիրուն, եթե պատասխանեք ճիշտ ու սիրուն, մեր գործընկերոջ կողմից դուք կստանաք անակնկալ։ Ուզում եք հարց տամ։ Այո։ Բեկոն product-ի կողմից մենք ունենք մեր հյուրերին անակնկալ նվեր, բայց նվերը պետքա վաստակեն։ Այտենց ենք մենք մտածել, հարցեր կա, պետքա տամ, պատասխանեք եւ ըստ դրա ստանաք արժանի նվերներ։ Հարցը այսպեսինն է. Ջերկի քանի տեսականի ունի բեկոնը։ 3։ 3։ Որոնք են դրանք։
Հավիտ Տավարի եւ Խոզի։ Երևում է, որ երեխաները լավ պատրաստված եկել են, եւ ես ուզում եմ մեր գործը ոչ ճիշտ էի ես։ Ոչ ճիշտ էր։ Ես ուզում եմ մեր գործընկերոջ կողմից Սամբել ջան, սա քեզ։ Չէ, ես դու մնստի, Հայկուի ջան, ես սա տալիս եմ քեզ, չնայած ես սառնանում լիք առել եմ, մենք տանը լիք ունենք, հիմա էսի անգամ որ պահի մոտը Արսեն ջան, սա քեզ, էսի անպայման արմավիր գնալու, ես վստահ եմ, որ այսօր ճանապարհին տղաների հետ միասին ես գնալու, ճանապարհին բուրում կանեք եւ կվայելեք մեր գործընկերոջ կողմից այս հրաշալի մսամտերքը։ Ես ուզում եմ ուղղակի մինչև հաղորդմանը փակել ասեմ, որ Այրարատ պրոջեկտը եւ մեր տաղանդավոր երյակը գեղեցիկ անակնկալ ունեն ձեզ մատուցելու հարգելի հերոստատիտող բարեկամներ, իսկ մինչ այդ մինչ տաղավարը ես արդեն կտրամադրեմ նրանց, ուզում եմ ուղղակի ասել ձեզ, որ լավ եղեք, առողջ եղեք, վայելեք յուրաքանչյուր օր, որովհետեւ մայրամուտը առանց մեզ էլ կգա, վայելեք, արեք բարին, եղեք բարի, ժպտացեք, որովհետեւ այս կյանքը մեզ բոլորիս տրված է ընդամենը մեկ անգամ։ Բարի գիշեր, վայելենք մեր հրաշք անձնակազմի հրաշք կատարումը, ձեզ հետ է ես, ձեր խոնարհ ծառա, Արմավիրահայ, արդեն ոչ տունը մնացած, Ռաֆայել Յանոսյանը։ Հայկուի ջան, շուտ արա, որովհետև քավորենք, պետք է գան մեր տուն, ես ասում եմ մի խոսքով, սպասենք, ապի մեջ ենք գնում։ Հայկուի ջան, արագացրա, որովհետև քավորենք զանգել էին։ Սառեցրու պահը, փոխիր եղանակը, վայելիր դու էլ մեզ հետ Ատ Մարտինայի պաղպաղակների բազմազան և համեղ տեսականուց որևէ մեկը։ Սերուցկային կարակով, իտալական թխվածքա բլիտով պատրաստված սենդվիչ, սերուցկային կարակով, իտալական շոկոլատով պատրաստված էսկիմո, սերուցկային կարակով, խրթխրթան կոնով և հյութեղ ելակի օշարակով պատրաստված պաղպաղակներ Ատ Մարտինայից։ Համին դիմակայելն անհնար է, Ատ Մարտինա։ Նարենելելե սարսնձի կերտա, մազեն արցակեն շախտանեն կերտա, յարոջ աչկի դեմ կակավի նման, սերանելեն յար ելելե կերտա, հայնարենարե չի գանս բարե, սիրած յարը ախ միրուջար է, հայնար է նար է, չի գյարս բար է, իմ սիրած յարը ախ միրուջար է, երբաց եղա Yeah.
Manun guga, sev sârtiz Danun guga, inșerim Iesen iară bătăti Danun guga, iar, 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 iar Na, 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 ah, nami jan Nami vai, nami, nami jan Ah, eni manun guga, sev sârtiz Danun guga, inșerim Iesen iară bătăti Danun guga, iar, Nani, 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 nani